Հիմա այս task-ը ինձ թվում է շատ հեշտ է։ Կարդում եք, ով որ լուծումը սկզբից մինչև վերջ ասի, 5 բալ է ստանում։ Չէ, էսի ջեքփոթ չէ, էսի հեշտ է։ Հա։ Հեսա ես կասեմ։ Դե էս կոնտեքստը էսի հետ setup ենք անում, ասում է log reader pod is running, հա։ Save all pod logs in այս ֆայլի մեջ։ Ասում է ինչ որ pod կա, որը running է, ասում եմ ինձ պետք է այդ pod-երի log-երը իմանալ ու այդ log-երը save անել, ստե կարա Google անեք։ Մեզ պետք է ստանալ, երեքը նման պետք է կադրենք, ստանանք pod-երը, ստանանք log-երը, հետո log-երը պահպանենք այդ ֆայլում։ Երկուսը get ենք անում, հետո միած save ենք։ Չգիտեմ ինչ ենք անում։ Այդ նկարը մը ChatGPT եք անում, ինչ ենք անում։ Ոչ, ոչ։ Ոչ։ Հավատացի։ Ապա դու հիմա մի արա, դու թող վերջում։ Հա, մի անգամից։ Ինձ մի անգամից մի հատ 100-նոց։ Հա, ասես մանր մունր բաները։ Չէ, նենց չի, որ ես շատ գիտեմ, իմ մասնագիտությունը չի, բայց բաներ կան գիտեմ, հա։ Դες։ Այն որ մեծ հետաքրքիր ի դեպ պրակտիկայի էի հանդիպել, այս երկու շաբաթ գործս փոխել եմ։ Հետաքրքիրը որն է, որ developer-ները local-ի վրա չեն աշխատում, ամեն մեկը իրանց virtual machine ունեն, ու բան է, SSH-ով միանգամից կպած է VM-ի PHP Storm-ին, PHP Storm-ը, իմ կոմպի վրա ինչ գրում եմ, միանգամից այնտեղ փոխվում է ու VM-ի վրա, քո սերվերի վրա տենում ես։ Հա։ Տենց շատ հավես է, որ այն պահերը չկա, որ developer-ը ինչ-որ բան փուշի, ասում է, բայց իմ մոտ local աշխատում էր, հա, ես ասեն չի աշխատում, բան, բայց խնդիրներ չկա, էլի։ Հա, հետաքրքիր մոտեցում։ Ասում եմ, ես։ Kubectl։ Ո՞վ է պատրաստ։ Ես։ Լավ, սկսում ենք, ասա։ Kubectl։ Չէ, լավ, բեր սենց անենք։ Ինձի առանձին, կարա՞ք ինձի առանձին հրամանները ուղարկեք։ Գրեք, որպեսզի սենց ամեն մեկը չիմանա։ Չատում ուղարկել։ Լավ։ Առաջինը Անժելան էր։ Հա, ճիշտ է արել։ Բայց երեք հատ հրաման եմ ես ուզել։ Լավ, բեր սկսենք, ինձ թվում է կասես։ Բայց գլխավոր հրամանը ասել ես։ Հիմա սկզբից ասա, ես ստե գրած ա, օրինակ, սպասի, ես հեսա հարցերը տամ, դու կասես։ Ստե գրած ա, ինչ պոդ ա, օրինակ, աշխատում, բայց մենք չգիտենք, օրինակ, անունը գրած չի, ուզում ենք իմանանք ինչ պոդ կա, ինչ ենք անում։ Get ենք անում սա պոդերը։ Ոնց ենք անում get։ Get pod։ Ստացանք պոդերը։ Ոնց ենք լոգերը նայում։ Log reader։ Ինչ։ Այդ գրածն է։ Log reader-ով։ Ահա, հեսա, ստացանք, էսա, պոդի անունն է։ Ուզում ենք էս պոդի լոգերը նայել։ Անժելա, ոնց ենք անում։ Kubectl Հետո logs մենակ լոգերն ենք ուզում նայենք, հետո ինչ։ Ինչ։ Անունը գրեք երևի, էլի։ Անունը, Log reader։ լոգերը։ Հիմա ոնց ենք պահպանում, Kubectl logs հետո save save ու էլի անուն։ Save Չէ, save չի։ Ինչը։ Լավ, ուղարկել ես արդեն։ Ինչ են գրում։ Այդ ֆայլի անունը։ Սրա անուն կամ ինչ ֆայլ ուզում ենք։ Չէ՞։ Ոնց որ որտեղ պահում ես։ Լավ, ոնց ենք ստուգում հիմա, արդյոք այս ամեն ինչը տե է, թե չէ։ Ոնց ենք այս ստուգում։ Այդ ֆայլը Ինչ ենք անում։ Linux-ի հրամանը։ Հա, այդպես ենք անում։ LS։ Բերեք փորձենք։ LS Չէ, մի րոպե։ ուրա, չէ։ Directory-ն եք ասում, թե Ինչ է։ Ուզում ենք իմանանք այդ ֆայլի մեջ ինչ կա գրած։ Մի բալ է խաղարկվում։ На кону один балл։ Linux-ի հրամանն է, որ ֆայլի պարունակությունը պրոստը տենը։ Ինչ։ Ահա։ Ահա, հետո անունը ֆայլի։ Ապրես։ Տես չի աշխատում դաժե։ Մի րոպե, PVD-ին գտնվելու վայրը, չէ՞։ Չէ։ Այո։ Դիրն է, PVD-ին print working directory։ Ա, բա պրոստը դիրը որն է, դա տես չկա։ Դիր, Դիրը directory-ն է։ դիրը directory է։ Որտեղ որ աշխատում է։ Դիր հրաման կա, ոնց որ, հա, կա։ Հա, դիրը LS-ի նման է, հա, երևի։ Հա, LS-ի նման ինչ որ men dir, հա, տենանք ինչ է։ List directory contents, ասի ես այդ չգիտեի, հա։ Մի բալ, լավ, մի բալ դրա համար։ Ինչ է։ Ինչ։ Less ու file։ Less, Հա, պրոստը okay, ընդունեցի less-ը, բայց լիարժեք չընդունեցի։ Մի ուրիշ հրաման կար։ Ֆայլի կոնտենտը ոնց ենք տենում։ Tail-ը։ Հմ? Tail։ Tail։ Փորձում եմ։ Tail։ Սաղ ճիշտ եք մենք ասում, բայց դուք էդի Արմանի ևս մի բան։ Դրա պես էլի կա։ Բայց tail-ը չի։ Հետ է սա։ Tail-ն ու less-ը օգտագործում է, բայց մեծ ֆայլերի դեպքում։ Երբ որ դու ուզում tail-ը, երբ որ մեծ ֆայլի դու պոչն ես, վերջին մասն ես ուզում տենաս։ Less-ը անում ես մեծ ֆայլը, որ edge-ը հա։ Վերև հետն է։ Հա, բայց մեզ պետք է միանգամից ամբողջ ֆայլը print անում։ Կենդանու անունով է։ Cat։ Ահա։ Ահա։ Լավ։ 4 բալ Անժելային, 5 չէ։ Մի բալ Արմանը, 2 բալ Միլենը։ Տեսեք, հիմա ինչ ենք անում, տալիս ենք check, անցանք։ Ու всё։ Արմանը ունի 9 բալ այսօրվանից։